Եվ պահանջ եւ խնդրանք ընդամենը, որ ընդունված օրենքը 24 ամիսը, որ փոխանց ձևավորվել է 18 ամսով, խնդրում ենք, որ ազդի 25 թվի բոլոր զորակոչվածների վրա։ Համարում ենք խտրականություն եւ դա մի քիչ անհասկանալի է, ոչ պատճառները եւ չկա էլ պատճառ, որ հասկանանք։ Ուղղակի խնդրանքներս է դա, ոչ մի բան։ Չենք զլացել, չենք փորձել ամեն ինչ, որ զորակոչը ծառայությունից խուսափի, հետ մնա։ Մենք ամեն ինչ հակառակը տրամադրել ենք, որ զինվորը ծառայի իր պետության համար, պիտանի լինի, եւ այսօր խնդրում ենք, որ պետությունն էլ, կառավարությունը մի փոքր լավ վերաբերվի, որ ծնողն էլ իրան հանգիստ զգա, ծնողն էլ իրան անտեսված չզգա եւ զինվորն էլ բավականին իր համար հանգիստ կլինի։ Ամեն դեպքում չենք մանրանում, մեր երեխեքը ուսանող են, նպատակներ ունեն եւ եթե կա միջոց, որ կրճատվի, դա բավականին մեծ արդյունք կտա նախ երեխեքին, որ իրանց ուսման ոլորտում, եւ մենք էլ շուտակի ծնող ենք, մարդ ենք, այսքան խնդրանքից հետո եւ ոչ մի արձագանք, դա էլ մի կողմից չգիտեմ ոնց կարելի է գնահատել։ Ուղղակի ցանկության հարց է, որովհետեւ երրորդ հավաքն է, որ մենք մասնակցում ենք ու չկա ոչ մի արդյունք։ Մենք զգում ենք, որ սա անտեսված ինչ որ հարց է իրանց կողմից, ոչ թե անհնարին է։ Այսքան։ Իսկ արձակուրդի քանակի չափով։ Գիտեք, արձակուրդը դա ինչ որ էլի տեսակետ է, բան չունեմ ասելու, բայց ասենք մենք ուզում ենք հասկանանք ինչի չի կրճատվում, ինչն է անհնարին է դրա դարձնելու։ Մենք էդ ենք, իսկ եթե հնարավոր է էլ այսքան տարի, չգիտեմ ինչ ժամանակից մենք ծառայել ենք 2 տարի, այսօր փառք Աստծու, իհարկե շնորհակալ ենք, որ դարձրել են տարի ու կես, հաստատ այդ մի զորակոչի վրա էդի չի ազդի պետության այն կարգի, որ կխանգարի այդ զորակոչն էլ ծառայի տարի կես։ Ես ցանկացած բանի կողմ եմ, մենակ մեր հետ ինչ որ մեկը գա, նստի, ոչ թե սենց անտերության մատնի, ոչ մեկի վեճը չլինի, ոչ մեկին հետաքրքիր չլինի։ Հա հավաքվել են, հավաքվել են, ծնողներ են, ծնողներ են, հա լավ դե զինծառայողի ծնող են, ծնող են։ Ինչ որ մեկը գա, աշխատանքային խումբ ստեղծեն, հետներս աշխատեն, հանդիպեն։ Չի կարելի էլի, սենց հնարավոր չի։ Մեր պահանջը դա որ մեկն ու մեկը գա մեզ լսի, մեր հարցերին պատասխանի, մեր հարցերին լուծում տա, որոշակի այլընտրանքներ առաջարկի, հետներս աշխատի։ Վերջի վերջո մարդ ենք, վերջի վերջո մեր երեխաները այսօր Հայաստանի Հանրապետության անվտանգությունն պահող զինվորներն են։ Բարև։